Ներկայ գտնվում են բոլոր մարդիկ, ովքեր հասկանում են, որ մարդ հավաքը պատվելով համեր չի։ Որ այսօր անես, վաղը չանես։ Եթե մեր պայքարը իրականում հանուն մեր պետականությանը, եթե մեր պայքարը իրականում հանուն մեր լինելույթյանը, ոչ թե իշխանություն զարթելու, ոչ թե իշխանություն ունենալու, այլ մեր լինելույթյան, ուրեմն չկա պատվերով համեր, չի կարող լինի երեք հայտարարություն, որ այսօր հանրահավաքը, հանրահավաքից երկու ժամ առաջ ասել, որ հանրահավաք չկա, այդ ինչի։ Հիմա խոսքս ուղղում եմ բոլորին։ Առաջին հերթին ուզում եմ պարզ հասկանալի լինի, որ մենք ոչ մեկ ցանկություն չունի ընդհանրապես ոչ մի հրահրում կոնֆլիկտ ոստիկանության հետ, որովհետև այն բաժանումները, որ եղավ մեզ մոտ, որ մեզ բաժանեցին սևերի սպիտակների, բաժանեցին հայերի և ոչ հայերի և շարունակում են դա անել, դրանով օգնեցին, որ երագույնը չերևա։ Լմի հատ այս երագույնը ավելի բարձացրեք, ժողովուրդ, երագույնը բարձացրեք, սևեր սպիտակները, սևեր սպիտակները, սև սպիտակով խանգարում ես, փակում ես երագույնը։ Իսկ մեր պայքարը եղել է հանուն երագույնի, հանուն մեր պետականության, հանուն մեր պետության, եթե չունես պետություն, ում ա պետք էլ էտ իշխանությունը։ Ինչ է պետք էտ իշխանությունը, ինչ իշխանություն և ինչ պաշտոն պետք ա ունենա մարդ, եթե ինքը չունե էլ պետություն։ Ցեղասպան թուրքի մոտ պետք ա ծառայեք, ով ա պատրաստ, ինչ վերաբերվում ա ոստիկաններին, հարգելի ոստիկաններ, տղեր, մենք բոլորս ծառայել ենք ու ծառայում ենք ու երդվել ենք ծառայել մեր երկրին, մեր պետականության, պաշտպանել մեր ազգին, մեր ժողովրդին։ Ձեզ հետ ոչ մեկ կոնֆլիկտ չունի, ոչ մի հրահարում, ոչ մի ծեցու ջարդ, որովհետև բոլորս մեկ ենք, մեզ բաժանել են, բայց չեն կարող բաժանեն, որովհետև մենք միասնական ենք, որովհետև մեր նպատակը իրար հետ լինելն է, այդ չլինենք իրար հետ, նոր մեզ կոչնչացնեն, որը անում են։ Հիմա մենք բոլորին հակառակ պետք է լինենք իրար հետ, բոլորս իրար հետ, մի նպատակի շուրջ, նորից եմ կրկնում, պետականություն։ Հարգելի իմ ժողովուրդ, դուք պահանջատեր եք, այլ ոչ թե բռնվելու, ծեցվելու, դատվելու մատիրար, ոնց ասում էր ես ոմն մեկը 18 տվին։ Իսկ հիմա այդ նույն մատիրար ասելով ինքը դա անում ա։ Դուք պեչի գնական ընթատ փողոցներ փագեք, խնդիրներ ստեղծեք, ում եք ստեղծում խնդիր։ 18 տվին ով ա ընտրել սրան, կապ չունի հիմա, բայց ունենք մի կա մի խնդիր, մենք ունենք այսօր հաստացի մի պատասխանատու, և այդ պատասխանատույից ոչ մեկ ոչ ինչ չի ուզում, ոչ մեկ իրան չի ասում, դու պատասխանատու ես երկրի համար, 5 տարիա դու զբաղեցնում ես պաշտոնը, վարչապետի և ինչ ես արել, որպիսի ես մեր ծանը լարված վիճակում մենք կարողանանք իրապես ճանապարհներ գտնել, այլ ոչ թե անընդհատ միտինգներ անել, ժամերով ճառեր ասել, խոսել ու ոչ մի ռեզուլտատ չունենալ, այդ ինչ է պետք է ծա խոսքերը, ինչ կա դեռ չխոսացած, ինչ կա դեռ չասված, կարող եք ինձ ասել, կա մարդ, որ չի հասկանում ինչա տեղի ուներում,
բոլորի տաճկերի մեջ կա անհանգստություն։ Հայտում եւ ոստիկանների, որտեղ բոլորը հայ են։ Այդ անհանգստությունը սկսած երկրում տիրող իրավիճակն է։ Անհանգստությունը սկսած անընդհատ անհասկանալի ինչ որ սպասումներն են նույն հանրապետության հրապարակում հավաքներից, անհանգստություն սահմանում տիրող իրավիճակից, անհանգստություն ցեղասպան ագրեսոր թուրքի հայտարարություններից, Զանգեզուրի միջանցք, Արցախից փախնող իր բնորանը թողող մեր հայրենակիցները, քույրերը եւ եղբայրները, որոնք ոչ թե արցախցիներն են, ոնց որ մեզ անընդհատ բաժանում են, այլ մեր հայերը, մեր քույր ու եղբայրները, այո, որոնք այսօր լացակումած գալիս են իրանց տուն ու տեղը թողած, ու այդ սպասում է բոլորիս, ու մենք ստեղ ինչ ունենք իրար հետ պիսելու։ Հարգելի ոստիկաններ, զինվորականներ, իմ հայ ժողովուրդ, ինչ ունենք իրար հետ կիսելու, թե պահելու, պահելու մեր ինքնությունը, մեր պետականությունը, մեր կյանքը, մեր լինելությունը։ Ես հարցս ուղում եմ եւ պահանջում եմ, ուզում եմ դուք բոլորդ պահանջեք առաջին այս սրանից, ես իշխանությանը, իշխանության ղեկին նստածից։ Անցած տարի ինքը Պրագայում ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում։ Ճիշտ է ժողովուրդ։ Այո, հələ հələ ինքը ճանաչեց Ադրբեջանի կազմում։ Հիմա ես պահանջում եմ, ուզում եմ, որ բոլորը պահանջեք, որ Պրագայում ճանաչած իրա բարձրաձայնած Ադրբեջանի կազմում Արցախը, ինքը հիմա հերքի, ասի չեմ ճանաչում, մեկը ինքը սովորա, մի բան ասի այսօր, փոխի վաղը, կամ խոսքով ես դու ճանաչել, կամ գողեգող ինչ-որ փաստաթուղթ ես ստորագրել, դա ժամանակը ցույց կտա։ Առաջին խնդիրը դա է, որ ինքը պետք է անի ու պարտավոր է անելու, ու դուք նորից եմ կրկնում պահանջատերեք ժողովուրդ։ Երկրորդը, մի մոռացեք, որ մենք ունենք այսօր խնդիրներ, խնդիրը մեր անվտանգությունը, 5 պակաս է պատերազմին, 5 պակաս է ագրեսոր թշնամու հարձակումը մեր պետությունը սահմանահատելը, ինչ է խանգարելու ագրեսոր թշնամուն անել այն, ինչ որ ինքը իմ Արցախի հետ անում։ Երկրորդ խնդիրը, անմիջապես այս պահին հայտարարել զորավարժություն ջերմուկում Իրանի, Հայաստանի եւ Ռուսաստանի միասնական զորավարժություն, բերել զորքերը, որպեսզի զորավարժություն տեղի ունենա հենց մեր սահմանին, հենց այն կետի վրա, որտեղ թշնամին պատրաստվում է հարձակում գործել, եւ դա նորից կերկարաձգի, հնարավորություն կտա մեզ այս ժամանակաշրջանում հավաքել մեր ուժերը։ Երրորդ, մարդիկ, որոնք գիտակ են, զինվորականներ, բարձրաստիճան սպաներ, որոնց այսօր մեկ ուսացրել են, որոնց այսօր ձերբակալել են, Գրիգորի Խաչատուրը, այո, Միքայել Արզումանյան, Միքայելը, իմ արտական ընկերները, ովքեր բավականին լավ տիրապետում են այսօր իրավիճակին եւ պատերազմական էս իրավիճակում, մեր ժողովուրդը տարիք ունի գործող զինվորականների, այդ թվում այսօր մեկուսացված տարբեր քրեական գործերով բոլոր բարձրաստիճան սպաները, գլխատում եք, գլխատում եք բանակը, այն ժամանակ, երբ որ ժողովուրդը վտանգված է, պետությունը վտանգված է, եւ պահանջել, որպեսզի հենց հիմա անմիջապես ազատ արձակեն մեր բոլոր թաղ բանտարկյալներին, այո, այո, բոլոր նրանք, ովքեր իրապես բրավո
մեծ լինելության համար, արժանապատվության համար բանտարկում են, ո՞ր ես բանտարկում, դեմ եք պատասխանատու, տենց ես պատասխանատու դու, ժողովուրդ, դուք պետք է պահանջեք ես ամենը, հաջորդիվ, մեր ընդդիմադիր գործիչները, մեր ընդդիմությունը, դուք ստացել եք մանդատ, հարգելի իմ գործընկերներ, իմ քաղաքական, իմ լավ ընկերներ, մենք ամեն օր իրար հետ խոսում ենք, շփվում ենք ու պայքարում ենք, բայց մեր պայքարը պետք է լինի կենտրոնացված, ու հանուն նորից եմ կրկնում մի գաղափարի, ո՞ւմ է պետք այդ բոլոր այդ մանդատները, որ դուք ունեք, երբ որ ես 3 տարի շարունակ չեք կարողանում սրանց հարցերը լուծել, եւ ամեն օր, ամեն վարկյան այդ պետությունն ու պետականությունը բերում եք, ավելի թույլ եք տալի, որ վտանգվի, որովհետև դուք նույնպես պատասխանատու եք, հիմա գնացեք ազգային ժողով ու պարտադրեք, որպեսզի սրանք ճանաչեն Արցախի անկախությունը, ճանաչեք Արցախը, իսկ եթե չէ, ուրեմն վայր դրեք ձեր մանդատները, այո, ու եկեք կանգնեք ձեր ժողովրդի կողքին, ովքեր ձեզ տվել են այդ մանդատները, որպեսզի իրենց շահերը, իրենց խոսքը, իրենց անվտանգության համար երաշխավոր լինեք, հակառակ դեպքում, երբ որ մենք ասում ենք, որ սրանք ազգադավ են և պետականը կործան են, ինչի համար եք այդ դեպքում դուք իրենց հետ աշխատում, ո՞ւր եք գնում, ի՞նչ խնդիր եք լուծում, ժողովուրդ, դուք պետք է հավաքվեք Հանրապետության հրապարակում, ոչ թե նրա համար, որ խոչընդոտեք ու խնդիրներ ստեղծեք, ոչ թե նրա համար, որ ես դատարկ շենքերը մտնեք, սրա խնդիրը մենք չունենք, սա մեր շենքերն են, սա մեր երկիրն է, սա մեր քաղաքն է, մենք չունենք խնդիր մտնելու այս շենքերը, մենք չունենք խնդիր ոստիկանների հետ կոնֆլիկտների, որտեղ սրանք մեր ընկերներն են, մեր ախպերներն են, մեր մարտական ընկերներն են, մեր զինակից ընկերներն են, մեր որդիներն են, չունենք խնդիր իրանց վիրավորելու, մեկս մյուսից վիրավորելու, սենց մեզ բաժանել են, բոլոր են ուժերը, որ հիմա տարբեր տեղերում հավաքված եք, ժողովուրդ, ինչու եք հավաքված, տարբեր շարժումներ, տարբեր կուսակցություններ, ո՞ւր եք հավաքվել, մեկը օպերայում է, մյուսը Կասկադում է, մյուսը չգիտեմ որտեղ է, մյուսը հրապարակում է, մենք բոլորով պետք է միասին լինենք, մենք կրվում ենք մեր երկրի համար, մենք պայքարում ենք մեր լինելության համար, բայց ինչի համար ենք մենք սենց բաժանված, դե սենց բոլորին ձեռա տալիս ազգակործաններին, պետական կործաններին, մեզ ձեր չի տալի ժողովուրդ, դրա համար ես կոչ եմ անում և բոլորի ընդդիմադիր հայացքներ ունեցող, այսինքն պետության, պետականության համար մտածողին բոլոր ընկերներին, բոլորի մարտական ընկերներին, իմ հայրին, իմ ժողովրդին, ժողովուրդ ջան, մենք իրար հետ մի բռունցք լինելու ունենք, մենք իրար հետ պատասխանատվություն ստանձնելու ունենք մեր ապագայի համար, մեր երեխաների ապագայի համար, ու մենք չունենք իրարից ոչինչ, կիսելու իրար հետ կիսելու ոչինչ չունենք, մենք իրար պաշտպանելու կարիք ունենք, մենք իրար սիրելու, իրար հոգ տանելու, այսօր առավել քան ծանը ժամանակ ենք ապրում, մենք իրար ոչնչացնելու, վիրավորելու, ցավացնելու իրավունք չունենք, մենք ունենք իրար կողքի կանգնելու, իրար թիկունք լինելու, ու ես կոչ եմ անում բոլորիս, ժողովուրդ, քաղաքական իմ գործընկերներ, հերիքա երկար ճառերը, անիմաստ խոսակցությունները, մեկը մյուսին ցույց տալով, ով լավ խոսեց, ով վատ խոսեց, ում ունքը սիրուն ա, ում քիթը լավն ա, մենք խնդիր ունենք լուծելու, պետություն պահելու, մեր երկիրը փրկելու, հասարակ թուրքը չոքել արդեն մեր բնքին, ուզմակը մեր օջախի մեջ եղնիկ խորովի, մենք պետք է դաստանք, դաստանք, երբ այդ
մեկը չես ասում ինչի համար է բա այս իշխանությունը հանո Նիկոլոսի հետ պաշտպանում թուրքի շահերը ինչի համար հայ իր հայ ազգի շահերը չի պաշտպանում մեր շահերն է պաշտպանում ինչի համար դես ատո ժողովուրդը լսեն եթե ճասես ես կասեմ հայ դրա համար ժողովուրդ այս ըմբոստ հոգին տեսնում եք սա մեր բոլորիս ներսում է բոլորս ենք սենց տագնապած, զայրացած, բայց ուզում ենք ապրել, այս ամենը ապրելու համար, իսկ որպեսզի մենք լինենք, մենք պետք է միասնական լինենք։ Դեմ լսի եղբայր, ամեն օր քաղաքագետները ալիքով, 5-րդ, 2-րդ բոլոր ալիքներով շանթով ասում են, այս իշխանությունը պաշտպանում է, պահում է Ադրբեջանի, Թուրքիայի շահերը։ Թուրքիայի Ադրբեջանի շահ ինչի համար է պահպանում իր ազգը իր ազգի շահերը հայ ազգը հայ դրա համար ժողովուրդ ես կոչ եմ անում բոլորին իրականում մենք ժամանակ չունենք եթե այսօր չեք հավաքվում բաղը եւ գալով հանրապետության հրապարակ ոչ մի վարկյան ոչ մի րոպե Էլ մի սպասեք ավելորդ խոսքերի, լսեք գործողությունները, որը պետք է պահանջեք սրանցից, իշխանության ղեկին նստածը, դուք պետք է ունենաք, դիտակցեք մեր ազգային շահը, հերիքա, մեկը արևմտամետա, մեկը հյուսիսի կողմնա, մեկը Ռուսաստանիննա, մեկը մյուսը Ամերիկայիցը, Հայամետնովա, երբ որ դու չունես քո շահը, եթե դու քո շահը չես պահում, ոչ մեկ քո շահը, քո ազգի շահը չի պահելու, մենք ունենք խնդիր, եւ այդ խնդիրը մենք պետք է միասնական լուծենք, եւ միասնական լուծելու համար մենք պետք է լինենք մի բռունցք իրար հետ, լինել ազնիվ իրար հետ, լինել իրականում իրար կողքի կանգնած, ու թույլ չտալ մեր պարակտումը։ Ես բոլորիդ կոչ եմ անում, սիրելի, իմ հարգելի ժողովուրդ, մենք ապրել ուզում ենք արժանապատիվ ապրել, ու մենք ապրելու, արարելու իրավունք ենք ստացել մեր աստծուց, ու մեր աստծով պետք է պահենք մեր երկիրը, ու խնդիրը լուծել, հիմա, այլ ոչ թե թողնել սերունդներին։ Մի 50 տարի կանցնի, սերունդը կտքի մեր ճակատին, բայց ինչ չէիք դու մտածում, որ մի մարդ ամբողջ հայոց ազգից թյուրքով բռնած դիվատա թարար է, անունը Նիկոլ Փաշինյան, ինչ չէիք մտածում կտքի մեր ազգին։ Եվ ինչու չի պաշտպանում Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի շահերը, որ հայ ժողովուրդ ասի բարիքալլա, թուրքերն են ասում բարիքալլա, ինչի համար, հրբյատ հարց տվեք էդ, հես ատո լսի ասի, ինչ չի պաշտպանում մեր հայ ժողովրդի շահերը, հե, թուրքի լավուկները շահերն է պաշտպանում, ինչի համար, հանուն ինչի, ոստիկաներ ժանդել ձեր հոգուն մատա, ինչի համար, հրբյատ էդ հարցի պատասխանի։ Ինչի համար մարդ ուզում այլա երկրի ժողովրդի շահը պաշտպանի, որ ամբողջ հայոց ազգը ասի բարիքալա, ժողովրդը պես ասում, չէ բարիքալա, լավ մարդը արձանը բերեն դնեն, իրան որպես թշնամ ու արձան պտի դնեն, բայց ինչի համար ատենց անում, դե պատասխանեք, եթե չկարակ պատասխանեք, ես կպատասխանեմ։ Ես կարմիր բանակի սպայեմ, արդարություն, ազատություն, ես թողպետ չի, ես մի չեմ մերնեմ, 15 հատ թուրք սպանեմ, նոր մերնեմ, առաջին մի առաջ եմ ընգդում, դեպի Արցախ, հետայիցս երիտասարդներ, եմ հետայից, Արցախ չկա, որ չկա, երեսման է դա, միայն, ով փոքր երեխեք ունի դունը, հարյուս մարդիկ պտի գանիմ հետևից, ովնի պիրոս, զենք է լավահովի, պետք Պետք աշխատել զենքը պետք ապահովի։ Հարկավոր է դա պահանջել այսօրվա պատասխանատուից, ով ասում է ես պատասխանատու եմ, ով ասում է ես եմ թիմ մեկ պատասխանատուն, հարկավոր է պահանջել, եթե չես կարող անել, ուրեմն հեռացիր։ Եղբայր, ո՞նց դրանով ցույց ես տալու։ Պատասխանատուի անունը Տուր, Շեշտա։ Ո՞նց ես ասում, ճիշտ է։ Պատասխանատուի անունը Շեշտա, Նիկոլ Դավաճան։
Ժողովուրդ, ես կոչեմ անում բոլորին հավաքվել Հանրապետության հրապարակում բավը։ Եթե հանկարծ բավը նույնպես, նույնպես հետաձգեն, նույն ժամը 6-ին, 6-ին, 6-ից 7-ը հավաքվեք Հանրապետության հրապարակ և պետ պահանջատեր դարեք, պահանջատեր դարեք և պահանջեք իշխանությունը, իշխանության ղեկին նստածից, որպեսզի ինքը անի այն, ինչի համար ինքը ձեզ 18 թվին ձեզանից վերցրեց։ Թվեն ձեզանից վերցրեց ձեր վստահությունը, ձեր վստահությամբ եկավ իշխանության։ Պահանջեք իրենից։ Եվ նույն ժամանակ կընտրում եմ հիշեք Արգելի ժողովուրդ, որ հումանիտար օգնությունը, որը հիմա, որի պատճառով հետաձգում են հանրահավաքները, հումանիտար օգնությունը մենք կարող ենք անենք և այստեղ, հումանիտար օգնությունը կարող ենք կենտրոնացնենք այստեղ, որովհետև մեր նպատակը մեր հարազատ քույրերի և եղբայրների կողքին լինելն է, մեր նպատակը մեր պետությունը փրկելն է, մեր նպատակը մեր լինելության համար պայքարելն է, մեր նպատակը ապրելն է, արարելն է։ Ինչ ասենք, մենք հասկանում ենք, որ մեր այս հայրենասեր, այս մեր քանակով, միևնույնը դեռ շատ մեծ փոփոխություն չենք տա, բայց մենք փոխում ենք մարդկանց աչքերում, մարդկանց սրտերում, մեր պայքարի անկոտրում պայքարի մոտեցումը։ Մենք պատվերով համերգ չենք տալիս և պատրաստ չենք լսելու պատվերով համերգները։ Այսօր կա, երկու ժամ հետո չկա, պենս չի լինում։ Մեր պայքարը հանուն է, հանուն մեր պետականության, հանուն մեր լինելության։ Ուրեմն ես բոլորիդ կոչ եմ անում, Արգելի իմ սիրելի հայրենակիցներ, վաղը հանրահավաքի ժամանակ, վաղը հավաքվում ենք և եթե մեր ազգային կոմիտեում ընդգրկված մեր ընկերները չեն կարողանում հստակ խնդիրը դնել, ծրագիր ներկայացնել, պայքարը հասցնել մինչև ավարտին, եթե չեն կարողանում իրենք անել, ուրեմն դա մենք ենք անում, մենք բոլորով ձեզ հետ միասին, այո, մենք չունենք ժամանակ ծախսելու դատարկախոսության վրա, մենք չունենք ժամանակ և ընդհանրապես պեջի դատարկների մասին խոսել և դատարկախոսությամբ զբաղվել, մեզ հարկավորը ազատագրել մեր երկիրը, մեզ հարկավորը մեր երկիրը պահել, մեզ հարկավորը ապրել, մենք ուզում ենք ապրենք, մենք ուզում ենք խաղաղավար ապրենք, մենք ուզում ենք ուժեղ լինենք։ Այդ իսկ պատճառով բոլորին խնդրում եմ, վաղը մաքսիմալ շատ, ինչքան կարող եք, բոլորին ասեք, գան և մենք էլ գնալու, կամ անիմաստ փողոցներ փակելու, կամ ինչ-որ անիմաստ բաներ անելու ժամանակ չունենք ժողով։ Մենք մեր ամբողջ, մեր ներուժով, մեր միասնականությամբ, մեր համառությամբ մենք պետք է պարտադրենք իշխանության ղեկին նստածներին, որ իրենք գոնե հիմա անեն են, ինչի համար իրենք ձեզանից ստացել են քվեները, 18 թվին։ Իսկ եթե չէ, որով ենք անցնենք հաջորդ քայլերը, հաջորդ քայլերը խոսենք վաղը։ Մենք ունենք մի խնդիր, իրանք չեն անելու, իրանցից պահանջելու բաներ չկա։ Ինքը արդեն ձուկա։ Վաղը, վաղը, բոլորով, ժողովուրդ ջան, վաղը, մեր միասնական լինելով, մենք պետք է ստեղ մաքսիմալ բազմահազար ժողովրդով սկսենք կոնկրետ ճնշում գործադրել սրանց վրա։ Ժամը քանի՞ս է։ Վաղը ժամը 6-ից սկսեք հավաքվել ժողովուրդ։
Ես կարծում եմ ոնց որ ազգային կոմիտեն անում էր ժամը 7-ին հանրահավաքը, կարծում եմ վաղը իրանք այդ հանրահավաքը չեն հետաձգելու եւ անելու են հանրահավաք։ Եվ գալու են ներկայանելու են ձեզ, մեզ, բոլորիս հստակ ծրագրերով։ Եվ հստակ քայլերով, որ յուրաքանչյուր ոք մեզանից իմանա ինչ պետք է անի։ Եվ ոնց է պահանջում։ Եվ պահանջատեր լինելով ոնց է ազնում իր հաջողությանը։ Շնորհակալ եմ։